Մինչ խռովությունների ալիքը շարունակում է տարածվել արաբական աշխարհում, իսրայելա-պաղեստինյան խաղաղության բանակցություններում առաջընթաց չի կատարվում։ Պաղեստինցիները Գազայի գոտուց հարվածում են Իսրայելը, Իսրայելը շարունակում է բնակավանների ընդարձակումը գրավյալ տարածքում, իսկ Միացյալ Նահանգների արտգործնախարարը հայտարարել է, թե կացության վտանգավորությունը մեծանում է։ Պաղեստինցիների և իսրայելցիների բանակցությունների անշարժությունը նույնքան անկայունություն է պատճառում, որքան վերջին ամիսներին տեղի ունեցած հեղափոխությունները։ Ոչ Իսրայելի ապագան, որպես ժողովրդավարական պետություն, և ոչ էլ պաղեստինցիների օրինական ձգտումները առանց երկու պետության գոյակցության հնարավոր չէ իրագործել։ Միացյալ Նահանգների ազգային անվտանգության նախին խորհրդական Զբիգնև Բժժինսկիի համաձայն ժամանակն է, որ Օբամայի վարչակազմը որոշիչ դեր ստանձնի իսրայելա-պաղեստինյան խաղաղության բանակցություններում։ Տարածաշրջանի տրամադրությունները փոխվում են, մերձավոր արևելքի անբաժանելի մաս դառնալու Իսրայելի հեռանկարը սկսում է խամրել, և կարծում եմ, որ Միացյալ Նահանգները պետք է առաջ շարժվի բանակցությունների ընդհանուր շրջանակ առաջարկելու գործում։ Բրժժենսկին պնդում է, որ Վաշինգտոնը պետք է քայլերի դիմի նախքան պաղեստինյան իշխանության դիմումը ՄԱԿ-ի ընդհանուր ժողովին սեպտեմբեր ամսում, պաղեստինյան անկախությունը 1967 թվականի պատերազմից առաջ գոյություն ունեցող սահմաններով ճանաչելու հայցով։ Միացյալ Նահանգների սենատոր Ջոն Քերին պաշտպանում է այդ կարծիքը։ Չեմ կարծում, որ դա կնպաստի խաղաղության գործընթացին, այն կարող է քաղաքականության վտանգավոր փոփոխություն մտցնել։ Ես հուսով եմ, որ դիվանագիտական մի նախաձեռնություն կկանխի անցանկալի հետևանքները։ Նախագահ Օբաման նույնպես ըմբռնում է մերձավոր արևելքում խաղաղության համաձայնության կայացման հրատապությունը։ Արաբական աշխարհում փոփոխության քամիների ուժգնության հետ իսրայելա-պաղեստինյան հակամարտության լուծումն առավել հրատապ է դառնում։ Maryland համասարանի դասախոս Շիբ Լիթել Համին իսրայելա-պաղեստինյան բանակցությունների վերսկսումը խիստ կարևոր է համարում։ Միացյալ Նահանգների համար շատ դժվար կլինի առողջ փոխհարաբերություններ հաստատել արաբական աշխարհի նոր ժողովրդավարական երկրների հետ առանց իսրայելա-պաղեստինյան խաղաղության համաձայնության։ Միացյալ Նահանգների կառավարությունը ձգտում է իսրայելա-պաղեստինյան հակամարտության լուծում գտնել երկու պետության ներդաշնակ-գոյակցության կարգավիճակով։ Տարածաշրջանի փորձագետները համաձայն են, որ ժամանակը հասունացել է այդ ուղղությամբ շարժվելու համար։ Արաքսիվան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։